Վերջապես հրաշալի լուր։ Մուրադովի ինքնաթիռով Հայաստան են վերադառնում 5 հայ ռազմագերիները։ Երևան, հոկտեմբերի 19, 24 News-ը գրում է. 24 News-ի տեղեկությունների համաձայն, այսօրին Ռուսաստանի Դաշնության Հարավային օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովի ինքնաթիռով Բաքվից Հայաստան են վերադառնում ևս 5 հայ ռազմագերիներ։ Ականկալվում է, որ ոթանավը վայրեջք կկատարի Երեբունի ոթանավակայանում առաջիկա 1 ժամվա ընթացքում, ավելի ուշ Սպուտնիկը դարմենյան հրապարակեց վերադարձող গেরիների անունները. նրանք են Ամբարդանյան Մելս Կարապետի, Կարապետյան Ռաֆիկ Ռոբերտի, Մանուկյան Ժորա Վանոյի, Ծողոմոնյան Սեդրակ Սանվելի, Մանուկյան Հովսեփ Ռոբերտի։ Թող որ մեր իշխանությունները ամեն անհնարինն ու հնարինն անեն որ ինչքան հնարավոր է շատ լինան նման օրեր։ որ Որոշ ընտանիքներ այսօր կտոնեն իրենց ազավակների վերադարձը, իսկ մյուսներն էլ թող հավատով սպասեն, քանի որ մեր իշխանությունները ամեն բան անում են եւ վստահ ենք, որ ոչ մի հայ ռազմագերի չի մնալու այդ թուրք վայրագների մոտ, որ օր առաջ ամեն անհնարին նարվում է, որ մեր տղաներն ապահով վերադառնան իրենց հայրենիք եւ արժանավայել հայի կյանքով ապրեն։ Փարքուպատիվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Ռեգինա Պարազյանը իր Facebook-յան էջում գրում է մեկ-մեկ անգամ բարեկամների ցտեսիրտը խառնում երբ տեսնում ես թե ինչ լក្តի եւ անթույլատրելի բահվածկով են հանդես գալիս իրենց ճեղած եսը աչքիտ առաջ փորձելով ձևավորել իրենց անհատական ձևավորման եւ զարգացման ճանապարհին կարծես բազմիցս անկալելով եւ այդպես էլ ճուղվելով իրենց կիսատությամբ բայց այնու ամենայնիվ զարդ ուղի ճանապարհով ձերբերված դիպլոմները դիմացինի աչքը մցնելով եւ որ ամենակարևորը իրենց ապորինի ձերբերած հարստության փաստը խողարկելով բոլորից բարձր հայանասիրությունից բղավում քաջատեղյակ լինելով հ իրենց նմանների հովանավորյալների, ուղհavorների կամ տող ուկերների պաշտոններով երիերի հակահայ բռնկորցունյացիան հետևանքով ունենք այնինչ ունենք։ Խորապես թքած ունեմ թե որ քաղաքական ուժին են սատարում կամ իրենց խասյաթին համաձայն որմի նախին պաշտոնյայի ոդքերն են լիզում եւ փորձում կրկին ասպարես բերել, բայց իրենց եւ իրենց նմանների անթույլատրելի պահվածքը կորցանար արեմ մեր երկրի համար բարիզ բունիմաստով, երբ պատերազմ տեսած եւ դերպատերազմի շեմին կանգնած երկրի ղեկավարի կամ բարձրաստիճան այլ պաշտոնյայի հասցեին ռង្նում կամ արտաբերում իրաց ուղեղներին բնավ զոր չե տալով եւ չմտածելով որ ոչ միայն թշնամական երկրների կամակատարներն են հանդիսանում առանց հասկանալու այլ նաեւ փոքր դավաճանություն են կատարում իրենց երկրի հանդեպ որը հետո դավաճանությունը ծնում Արողջ կանադատությունը ցանկալի է ցանկացած իշխանության պարագայում, բայց եկտի պահվածք ցուսաբերել և քան կար որ որևէ կարևոր բանից ելույթ ունենար իրենց ելույթների տեղերը իրենց պալատներն էին իրենց ստեղծած շոու բիզնեսի թրթրացող պալատական յերկիշների գրկում կամ մեջքին կանգնած անկեղծ լինելու համար պետք է ասեմ որ հայรัส Նիկոլ Փաշինյանին քննադատող մ articles-ից ծվում առաջինն է ելել որ ըտնում էր որ Թավիշով այս երկրում հարց չի լուծվի եւ կոչք եւ կոպիդ մեթոդներով է հնարավոր միայն տեսանելի արդյունքի հասնել եւ այժմ էլ համար մեկ քննադատողն է բայց իր բոլոր քննադատությունները համեմատված են կոռեկտությամբ իսկի շորժապ անոթա կը մշակի, քանի որ դա ոչ թե Փաշինյանի պատվին են կբնում, այլ մեր եւ մեր երկրի։ Այս փոքրիկ օրինակը ելեցի մարդկանց միջև եւ մարդկանց ունեցած հինասիրության միջև տարբերություն տեսնելու համար։ Մեր ընտանիքը միջև voskornները ատում է Քոչարյանին, էլ Սարգսյանին, էլ բայց երբեք եւ երբեք նրանց ղեկավարության օրոք օտարի մոտ չենք բղավել նրանց ватыլինելու մասին եւ ինչպես հայրը ասում՝ բողոքելու համար տեղ գոյություն ունի եւ օր։ Իսկ այլ շեշտում եմ անկախության օրը կերծի արենասիրություն խաղացողների եւ սկավոր զեվացողների համար, որ փորձում են խոչենդոտել երկրի ռեկովարի ազատ տեղաշարժին։ Կորեկտացեք եւ ձեզ կարգի հրավիրեեք, թե չէ, կանցնեմ ինձ այդքան չասացեցող, բայց ամեն մեկի հետ իր լեզվով խոսելու եւ մերկացման պրոցեսին։ Տիրախավորում եմ յուրաքանչյուրին անկախ սեռի եւ գործունեության եւ շատ ցավոտ մանրամասներ կտրամադրեմ հանրությանը եւ իրավապահ մարմիններին, որ մի ամբողջ կյանքը արդարանակիլ տակից դուրս չեք գա դարևաս այսքանը։ Ձեր անդաստիարակության եւ ճապի կորստի մասին կերտիքի մեջ բարուրված լինելու եւ որպես անհատականություն ձևավորված չլինելու մասին արժանապատվությունից զուրկ լինելու եւ հարենացիրության մասին տարական ապատգիրացումներ չունենալու մասին եմ հիաստավելու։ Ես չեմ լռելու։ Ես պայքարելու եմ իմ արդրության վստահության համար, իմտրության անվտանգության համար։ Սիրելի ինժեներներ, սիրելի հայրենակիցներ, նորից ենք ասում։ Մենք բոլորս պետք է գիտակցենք, որ վորոժ մարդիկ, ներսից, ներսից, վորոժ մարդիկ հյաստափություն են ապրեցնում մեր ընտրությունը։ Մեր ընտրության վստահությունը փորձում են փորձում են խոչընդոտ դառնան հայաստանի հանրապետության ապագայի ճանապարհին փորձում են փորձում են իրենց տերերի merjvastneri մեր, մեր կողմից merjvastneri հովանավորության ներքո փորձում են ներսից ներսի մարտիկ ովքերս բացեստում են baştoner ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու ներդրության շնորհիվ չգիտեմ ինչ ինչ պատճառներով ուն վստահության ուն շվակի տակ որոշ մարդիկ որոշ տեղեր են հայտնվել եւ այդ որոշ մարդկանցից որոշ մարդիկ իրենց կապինետներին նստած հայհոյում են մեր ընտրությանը որոշներ իրենց աշխատանքով մասկաբորված քրիսի նման այն ձև են անում սպեցանի կազմակերպված այն ձև են անում որ մեր ընտրությունը հիաստապետություն ապրեսնի մեր ը, մեր ընտրությունը հիաստապետություն ապրեսնեն այսինքն կարճ ասած մեր, մեր, մեր ընտրության դիմքում մեր կողմից ընդ մենք կտրենենք մի վարչապետքսյո է մնացածից չի հետաքրքրում մեր ընտրության դիմքում գնում է դավաճանում մեր ընտրության ուղղում կգնամ էլ դավաճանություն։ Ես չգիտեմ, ո՞մակ ո՞նց են զեկուցում մեր ընտրությունը, որ ամեն ինչ լավա, ամեն ինչ լավա, այս մարդիկ շատ լավն են, այս մարդիկ հայրենասեր են, այս մարդիկ ժողովրդասեր են, այս մարդիկ Հայաստանի հանրապետության քաղաքացու ընտրությունը votes-նatak չեն տալ։ Բա ցարյուտես Էդվորդ ներկայացտում են Էդմարտ Գիրանց, Էդմարտ Գիրանցի զորոշ մարտիկ։ Մեր ընտրությունը votes-ն ատակ են տալի, մեր ընտրությունը անտեսում են եւ մարտահարավեր են դնել մեր ընտրությանը, մեր ընտրությանը անվտանգությանը։ Նախ եւ առաջ ուզում եմ երկու բառով ես ոգևորուածներին ասեմ, Էդվորդ ենս նամակներ է գրում տեսակին չարինք, ամենամեծ մեզ քաղաքները մեզնով արինք, արայք Ինչ է ձեզ նովալիք, ինչ պատերас մեր եկեք կրվին գրավեցիք, հա։ Ձեզ նողանող եք այդ թռասներ, այ ազգային ժողովի չենք մտնողներ, ոմաս դեմքով ես անզապ ճանաչում եմ, ինչեւ մայլի մոտ ֆիքսացա։ Թե ոնց են ազգային ժողովի չենք մտնում երrandrange դուրս բերում, սեղանաթոռի ճարտում, ծաղկաման շուրտալի։ Ու այդ